Ինչու են դանակահարել Աբովյանի ծննդատան նախկին տնօրենին։ «Ալուր» լրատվականին հասած տեղեկությունների համաձայն՝ տնօրենին դանակահարել են կնոջ հարցի շուրջ։ Քրեական գործով դեռ մեղադրյալ չկա։ Մայիսի 23-ին վիճաբանություն և դանակահարություն էր տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Ինչպես դեպքի վայրից հայտնել էր ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ոստիկանները նշված վայրում հայտնաբերել էին արյունանման հետքեր և օպերատիվ տեղեկություններով պարզել էին, որ այդ հատվածից վիրավորը, ով Կոտայքի մարզի բնակիչ Նորայր Միքայելյանն է, Hyundai Elantra մակնիշի ավտոմեքենայով տեղափոխվել է Աբովյան բժշկական կենտրոն։ Քրեական և համայնքային ոստիկաններն ու քննիչները հիվանդանոցի բակում հայտնաբերել էին Hyundai Elantra մակնիշի ավտոմեքենան, որի նստատեղերի և աջակողմյան հատվածի դռների վրա հայտնաբերվել էին արյունանման հետքեր։ Դեպքի փաստով Աբովյանի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ, ովքեր հրաժարվել էին տեսախցիկի առաջ խոսել, ասում էին, որ մինչև նշված վայրում վիճաբանելը վերևում ինչ-որ հացկերույթ են արել, ապա իջել են այստեղ ու սկսվել է կռիվը, իսկ վիրավորն էլ Աբովյանի ծննդատան նախկին տնօրենն է։